անընդհատ խոսում եք, ներողություն, խոսում եք անընդհատ բարեփոխված ոստիկանության մասին, ոչինչ, դուք խոսում եք բարեփոխված ոստիկանների մասին, իսկ բարեկները մարդուն կյանքից են զրկում, այս դեպքում դուք ասելիք չունեք։ Դրա հետ կապված կա քրեական վարույթ, դրա շրջանակներում կատարում են նախաքնություն։ Սա է բարեփոխումը, ոստիկանական բարեփոխումը սա է, կամ բարեփոխումը այն է, որ Գևորգ Պետրոսյանի օրինակ մեքենայի դուռը բարեկը բացի եւ ինչ որ բաներ ասի, դուք այդտեղ ինչ իրավախախտում եք օրինակ տեսել։ Սխալ բան կար բարեկի արարքում։ Ինչ է նշանակում մեքենան օրինակ անկանոն վարել։ Այդ իրավախախտումը ինչպես է ձևակերպվում։ Այդ բաները նայել ենք մի մասը, որը որ հրաապարակել եք, ներողություն, ներողություն, ես հարց եմ տալիս, լիա, ես հարց էի տալիս եւ ես լսում եմ նախարարը։ Մի սպասոք, տեսեք, եկեք ցեղ պայմանավորվենք, էլի կներեք։ Դուք ինչ իրավախախտում է օրինակ արել, թե ուղղակի Գևորգ Պետրոսյանի նկատմամբ հիմա նաեւ քաղաքական այսպես ռեպրեսիա է իրականացվում։ Տեսեք, ոստիկանությունը ոչ մի անգամ քաղաքականության մեջ չի խառնվել ու չի խառնվել, ես ձեզ դա վստահեցնում եմ։ Քիչ առաջ խոսում էիք կաշկանդվածությունից, օրինակ ոստիկանների մարզային բաժինների։ Դուք Նիկոլ Փաշինյանի դասարանցին եք, ինքներդ կաշկանդվածություն չունեք։ Ինչ կաշկանդվածության մասին, այլ կներեք։ Հիմա դուք կաշկանդվածություն չունեք որպես նախարար, քաղաքական կաշկանդվածություն չունեք, չեք դարձել քաղաքական գործիք, Նիկոլ Փաշինյանի անվտանգության ապահովողը։ Սիրելիս, խնդրում եմ։ Բացառապես Փաշինյանի օգտագործող բարեկների եւ գողություն անող բարեկներին համակարգելու դուք Նիկոլ Փաշինյանի դասարանցին լինելու հանգամանքից օրինակ կաշկանդված չէ՞։ Դասարանց են եղել։ Կաշկանդված եք։ Ինչի՞ համար եմ կաշկանդված։ Կաշկանդված չէ՞։ Կաշկանդված չէ։ Պարեկ տեսնելիս պիտի դիմել ոստիկանությանը, պարոն Ղազարյան։ Պարեկ տեսնելիս պիտի դիմել ոստիկանությանը անհապաղ։ Խի ինչի՞ համար։ Լավ, երեխի ջան, եկեք սենց պայմանավորենք։ Կներեք։ Սահման ինչի՞ էլ չեն գնում ոստիկանները։ Ինչի՞ էլ սահման չեն գնում։ Ինչի՞ սահմանային ծառայություն, այլևս չեն իրականացնում։ Կներեք, դուք տեղյակ չեք։ Տեղյակ եք, չէ՞, որ սահմանի հետ կապված մենք նաև ոստիկաններ ունեցել ենք կորուստներ, որ լինի դրա կարիքը։ Ես մեծ սիրով կգնամ։ Այսինքն էլի կփոփոխեք օրենքը, էլի կգնան սահման։ Ես ինչ ստմատ։ Հիմա ասում են օրնակ էսկալացիայի վտանգ կա։ Գվարդիա ստեղծելուց հետո մենք հաստատ այդ հարցը քննարկել ենք պաշտպանության նախարարության հետ։ Կներեք էլի սիրելիս, ուշանում եմ։ Բերեք սենց պայմանը, հարգել լրագրողներ, ես իմ 100 օր լրանալու հետ կապված ես ձեզ անպայման հրավիրել եմ մեր մոտ եւ ինչ հարցերին մեծ սիրով կպատասխանեմ։ Ստեցյուն ձեզ։